Մեր հերթական ծառատունկը այսօր իրականացնում ենք Ֆիզգարադոկում 1.3 հեկտար տարածքի վրա, որտեղ տնկում ենք 220 հասուն ծառեր եւ մոտավորապես 1500 թուփ, եւ մեզ միացել են նաեւ Ֆիզգարադոկի բնակիչները, իրենք նույնպես ծառեր են բերել տնկելու համար եւ նաեւ մասնակցում են հենց բուն ծառատունկի պրոցեսին։ Եւ այս տեսակ ծառատունկը կարեւոր է այնքանով, որ մենք բավականին մեծ ծավալի աշխատանք ենք անում, նաև շատ ուրախալի է, որ արդեն բնակիչներն են միանում այս տեսակ նախագծերին։ Իրականում քաղաքի կանաչ զանգվածի տեսանկյունից վերջին տարիներին աննախադեպ ծավալի ծառատունկ է իրականացվել, նոր կանաչ տարածքներ են տնկվել քաղաքում և ամենակարևորը իրենց ոռոգման համակարգերով բոլորը։ Վերջին 3.5-4 տարիների ընթացքում մենք տնկել ենք 60 հեկտարից ավելի նոր տարածքներ, նոր կանաչապատ տարածքներ ենք ստեղծել և իրականում գումարային այս վերջին տարիների աշխատանքը ավելին է, քան նրան նախորդող 22 տարիների արված աշխատանքը միասին վերցրած, և որ հատուկ շեշտելու կարծում եմ կարիք ունի, դա այն է, որ բոլոր աշխատանքները իրականացվել են նաև ոռոգման համակարգերի ներդրմամբ, բոլոր տեղերը, որտեղ մենք ծառ ենք տնկում, այնտեղ կա ջուր, և սա կարծում եմ այն ամենակարևոր արձանագրումներից մեկն է և նաև պատճառը, որ մեր բոլոր տնկած տեղերում ծառերը կպնում են և լինում են կանաչ և աճում են։ Այս տարի մենք ունենք շատ մեծ ծրագիր Նոր Նորքում, Լվովյանի հատվածում մոտ 35 հեկտար տարածքում ունենք նոր կանաչապատ, կարելի ասել, ուրբան անտառ ստեղծելու ծրագիր, և որ ամենամեծ ծրագիրն է մեր 250 հեկտար Դալմայի այգիներում կանաչապատման ծրագիրն է, որի նախագիծը այս պահի դրությամբ իրականացվում է։